հետևյալ պատճառաբանությամբ։ Նախ դատարանը տնային կալանքի ժամկետը երկարաձգելու հիմքում դիտարկել է ապացույցների ծավալ սահմանելու հանգամանքը, իսկ մենք հենց այդ փուլում ենք դեպքում, որտեղ մենք կարող ենք սահմանել ապացույցման ենթակա հանգամանքների ծավալը։ Ինչ վերաբերում է մեղադրողին դատողություններին, որ օրինակ պետք է սկզբից հետազոտվեն գործի փաստաթղթերը, հետո նոր հարցաքննվեն վկաների, քանի որ այդ վկաներին պետք է այդ փաստաթղթերից բխող հարցադրումներ տան, այդ տեսակետի պաշտպանական կողմը համակարծիք չէ եւ գտնում է նման կապահովման միջոցների կիրառման պայմաններում նման ապացուցման բեռի բաշխումը չի բխում մեղադրյալի շահերից, նաեւ չի բխում գործի արդյունավետ քննության շահերից, մեղադրողի դիտարկումները կարող են տեղավորվել բացառապես այն կոնտեքստում, որ կոնկրետ օրինակ մենք դատական պրակտիկայում շատ ենք ունենում, կոնկրետ վկային հարցաքննելու ժամանակ անհրաժեշտ է լինում 1 կամ 2 էջ փաստաթղթի հղում անել, այդ փաստաթուղթը այդ պահին հետազոտվում է եւ այդ փաստաթղթից վկային տրվում է հարցադրումներ։ Այսինքն մինչև թե վկային պետք է տրամադրենք հարցադրումներ, դրա համար բռնենք 130 քանի հատորանոց գործում արկա փաստաթղթերը ամիսներ շարունակ նստենք, հետազոտենք այդ ընթացքում պարոն Կարապետյանի պահենք տնային կալանքի տակ, դա մեր ասած իրավաչափ չէ։ Բացի այդ, հարգելի դատարան, հարգարժան մեղադրողը բացառվեց որևէ դիտարկում չարեց, որ այս ամբողջ ընթացքում, երբ որ երկարացվեց պարոն Կարապետյանի տնային կալանքի ժամկետը եւ սահմանափակումները որոշակիորեն վերանայվեցին, պարոն Կարապետյանը հանդիպումներ ունեցել բազմաթիվ անձանց հետ եւ ըստ պրոբացիայի ծառայության կողմից տրամադրված տեղեկատվության որևէ խախտման դեպք չի գրանցվել։ Սա խոսում է պատշաճ վարքագծի մասին եւ առավել մեղմ խափանման միջոց ընտրելու հնարավորության մասին, հարգելի դատարան, 3 ամսվա մեջ շփվել, նախընտրական շրջանում շփվել բազմաթիվ անձանց հետ, դրանց վերաբերյալ արկային շատ ու շատ տեսանկարահանումներ տարբեր սոցիալական ցանցերում եւ պրոբացիայի ծառայությունում չունենան խախտման ձևական գոնե մեկ դեպք, դա իրոք խոսում է պատշաճ վարքագծի գերապահովված լինելու մասին։ Բացի այդ, հարգելի դատարան, հարգարժան մեղադրողը չհիշատակեց, որ վճարված է բավականաչափ խոշոր գրավի գումար, որը նույնպես շատ մեծ երաշխիք է հանդիսանում պատշաճ վարքագծի ապահովման տեսանկյունից, հետևաբար ընդամենը հնարավոր է վերացնել պարոն Կարապետյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը, պահպանելով գրավը եւ վերջինիս արգելել ընդամենը գործով, չգիտեմ, 10 կամ 20 չհարցաքննված անձանց հետ շփվելու հնարավորությունից։ Այսինքն անձի նկատմամբ հնարավոր է սահմանել պարտականություն, որ պետք է չշփվես այսքան անձանց հետ, եթե շփվես, հսկայական վճարված գրավի գումարը կդառնա պետական միջոց։ Ես կարծում եմ տնային կալանքի տակ պահել է իրավաչափ չէ եւ այն ենթակա է փոփոխման։ Բացի այդ, մենք ունենք կոնկրետ անձանց ցուցակ, հարգելի դատարան, նախաքննության փուլում, եթե օրինակ իրականացնող մարմինը ասում է, որ չգիտեմ, պետք է ապահովել անձի չշփվելը վկաների հետ, ընդ որում անորոշ թվով, որոնց թիվը դեռևս հայտնի չէ, մինչդեռ որոշակիորեն հնարավոր է լինում դա հասկանալ, բայց տվյալ դեպքում մենք ունենք կոնկրետ անձանց ցուցակ, ովքեր որ դատակոչված են, եւ դժվար չի այդ դատակոչված անձանց ցուցակում հիշատակված անձանց հետ շփումը արգելել պարոն Կարապետյանին ու դրանով հարցի խափանման միջոցի հարցը համարել լուծված, մարդին այլևս շփայել տնային կալանքի տակ։ Այսքանը գործընկերները